ֆինանսների նախարարության եկամուտների ծառայության և Լևոն Սակվարելիձեի անվան հիվանդությունների վերահսկման և հանրային առողջապահության ազգային կենտրոնի հարկային և սակագնային միջոցառումների ուժեղացում և ապօրինի առևտրին հակազդելու քաղաքականություն Վրաստանում համատեղ ծրագրի շրջանակներում հերթական վերապատրաստումն անցկացվեց մաքսային վարչության կոնոլոգների և ծառայողական շների համար։ Սլովակիայի Հանրապետությունից հրավիրված միջազգային փորձագետների ներգրավմամբ Վրաստանում մաքսային անցակետերում և մաքսազերծման գոտիներում պլանավորվեց անցկացվեց մաքսանենգ ծխախոտի և ծխախոտի արտադրանքի որոնման և հայտնաբերման վերաբերյալ ուսուցում։ Այս վարժանքներն ուղղված են մաքսային վարչության բարձր որակավորում ունեցող մասնագետների պատրաստմանը և ծառայողական շների համար անհրաժեշտ հմտությունների ձևավորմանը։ Բացի այդ, գործնական պարապմունքների ընթացքում շների հրահանգիչները և նրանց ուղեկցող շները ծանոթացան մեքենաների, բեռնատարերի, ինչպես նաև բեռների մանրամասն զննման նորագույն մեթոդներին։ Ծրագրի շրջանակներում վերապատրաստվել են ընդհանուր առմամբ 22 շների սպա և 17 ծառայողական շներ։